Տեսուր։ Եվ այդ անկախությունը դա միայն պատերի վրա գրած լոզունգները չի, դա միայն, ասենք, մեծ-մեծ եւ դատարկ խոսալիչի անկախությունը ունի իր բաղադրիչները. Տնտեսություն, տնտեսական անկախություն, մշակութային անկախություն, ազգային անկախություն, ազգային ինքնությունը այսօր տրորված է մեր, ոտնահարված է, այո։ Մենք սովետական ժամանակ շատ ավելի անկախ ենք ազգային իմաստով, քան այսօր։ Եվ այս առումով մեր անկախությունը դա մեր ապագա միութենական պետության մեջ պահպանելու պայմանն ունի։